Կարծում եմ, որ ամեն ծնող իր պատասխանատվությունը պիտի զգա, իր ազգի, իր ընտանիքի պատմությունը փոխանցելու, որովհետև այս սրիկաները փորձում են մեր հիշողությունը ջնջել, այսինքն մեր արմատները ջնջել, մեր որտեղից լինելը ջնջել, մեր պատմությունները։ Այո, այո։ Ես պիտի խնդրեմ բոլորին, նստեք ձեր երեխեքի հետ, խոսացեք։ Ես հասկանում եմ, որ այս դարն է, բոլորը նստած հեռախոսի մեջ ինչ-որ բաներ են նայում ռիլսերով, բայց տենց չի։ Նստեք, խոսեք, ձեր ընտանիքում հաստատ յուրաքանչյուր ընտանիքում կա պատմություններ, որոնք այնքան արժեքավոր են։ Ես այսօր եմ մտածում, հիշում, որ իմ պապիկի հետ որ նստած զրուցում ենք, ասենք պապայի հետ նստած զրուցում ենք, մամայի, տատիկներիս հետ, ես հասկանում եմ, որ մանրուքներ կան, որոնք ես այն ժամանակ ուղղակի ինձ պատմել են, ես չեմ էլ, այդ ուղղակի մնացել է, այ հիմա եմ ես ինչ-որ բանի հետ համեմատելով, ինչ-որ բան հիշելով, հասկանում եմ ինչքան կարևոր էր այդ կուճուկ դետալը, այդ մանրուքը, որը քո կյանքի վրա այդպես մեծ ազդեցություն անել։